Caesar. Ce să nu? Ոնց հասկանում եմ, դու վերջնականապես որոշել ես մեռնել։ Ինչ ահել քեզ։ Մի քիչ էլ տենց շարունակի, կհասնես ուզածիդ։ Ինչ ես չղայնացած, հա՞։ Սովորականից ավելի շատ ես չղայնացել։ Ու հետն էլ լացել ես, ինչ ահել։ Լացել եմ, լավ եմ արել, հետո։ Անի ինչ ահել։ Արտակ, մենք հիմա քո մասին ենք խոսում։ Լավ ես, չէ՞ արդեն։ Ինչի՞ ես։ Հիմա պիտի գնամ։ Պայմանավորված եմ։ Հետո որ գնամ, արդեն իմանամ ուր եմ գնում և երբ։ Հիանալի որ ասում եմ, տեսնես տենց ով ես տենց լավ բաներ խոստացել։ Ատակ ես վիճակում ուր ես գնել։ Լսի, պայմանավորվել եմ հետը, ախր պիտի ասել ենք, որ իրար չզանգվենք, պիտի ճիշտ ժամին ճիշտ տեղում լինեմ, չեմ կարա ես չգնամ, ասել պիտի։ Ուշանում ես երևի, չէ արդեն։ Ու էլ քո կյանքում չեմ լինի հաստատ։ Արտակ, ասում ես, որ այդ ամեն ինչը հիմա այդքան էլ կարևոր չի իմ կյանքում, կլինես թե չես լինի։ Գիտեմ։ Դու քո մասին կարաս մի քիչ մտածես, կարաս մի քիչ լուրջ վերաբերվես, կարաս հասկանաս, որ քո վիճակը շատ լուրջ է ու սենց երկար չի կարա շարունակվի, կարաս մտածել ես գոնե մի րոպե դրա մասին։ Եթե ինձ օգնես փողով։ Արտակ, արածդ անմտությունը ուղղակի։ Ինչն անմտություն, որ ուզում եմ փրկեմ ինձ, այդ։ Արտակ, փրկություն չի, դու կործանում ես քեզ։ Չի կարաս այն շարունակվի, ես չեմ կարա քեզ օգնեմ, որովհետև դու ուղղակի հիվանդ չես, հասկանում ես։ Քո մոտ շատ շատ լուրջ է ամեն ինչ։ Հասկացի այդքան բան, խնդրում եմ։ Հասկանում։ Չես հասկանում։ Ինչ ես առաջարկում, գնամ հանձնվեմ։ Հա, ես քեզ երբեք չեմ խնդրել, չէ դրա մասին, չեմ ակնարկել։ Անգամ այն ժամանակ, երբ որ դու եկար իմ մոտ օգնություն խնդրեցիր, ես քեզ կարայի, չեմ մերժեի, չօգնեի, բայց օգնեցի։ Բայց հիմա այս պայմաններում ես քեզ չեմ կարա օգնեմ, չեմ կարա բուժեմ։ Այս ամեն ինչը շատ վատ բանի է տանում, Արտակ։ Իսկ եթե հանձնվես, գոնե կպարկես հիվանդանոց, կապակին վես։ Չէ, չեմ մատնել։ Չիշտ ասանի, ասել ես որտեղ եմ ես, ա։ Հանգստացի։ Երանի այդքան ուժ ունենայի, ասաց լինեի արդեն։ Ես այս ամեն ինչը քեզ ասում եմ մենակ նրա համար, որ վախենում եմ, Արտակ, իրոք վախենում եմ։ Ես գնում եմ։ Դե գնա, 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 ասում եմ, շատ լավ ես, գնա, վերկաց, վերկաց։ Խնդրում եմ, եթե կարաս օգնի ինձ, եթե չէ մի խանգարի ինձ։ Չեմ խանգարում, որ կգնամ։
չլինած, արդեն ինչ հոգեբուժ արան, դու գիտես ինձ շանորը կգցեն։ Ես արդեն ասացի քեզ, թե ինչ կլինի քո հետ, եթե չբուժվես։ Մնացածը դու որոշի, թե ոնց ու ինչ կանես։ Մեծ մարդ ես, ոնց հասկանում եմ ինքդ ես որոշում ներկայացնում, իմ ասածը ոչինչ չի նշանակում քո համար, այնպես որ… Գոնե… դեղերդ խմի։ Ես մեր ժամ ասա, հապայմանավորված եմ, ասես… Խնդրում եմ։ Ինչ մետ, տակ ջուր դու… Տակ հա։ Խնդրում եմ, կպարկես, հա, հա, խմի հլես ջուրը, ճիշտ պահն է, որ ասես ուշանում եմ պետք է գնամ։ Ուշանում եմ պետք է գնամ։ Օգնեմ վեր կենա։ Ցույց տամ գլուխս։ Բայց ուշանում ես գնա։ Thank you.
Ես առանց քեզ չեմ կարող. Ոչ մի րոպե. Անգամ չեմ ուզում պատկերացնել, որ կարող է երկար ժամանակ չտեսնեմ քեզ. Շատ եմ կարոտել. Գիտեմ, դու այլ անընդհատ մեր մասին ես մտածում. Սիրում եմ քեզ. Վարդանին ձեր փակալել են, ընկերությունը փորձում է ոչնչացնել, Աննան հիմա սարսափելի վիճակում կլինի Աստվածին, իսկ մայրս, Սոնան արե Քարևիկը, ես ոչինչ չեմ կարողանել, որ նրանք չանհանգստանան, ես նրանց համար ոչինչ անել չեմ կարող, հակվել եմ այս չորս պատի մեջով. Ալո։ Նարեկ, որտեղ ես։ Տան եմ, ես ձեր զանգին եմ սպասում։ Ես հիմա Սիմոնյանի հետ եմ խոսում, դու կգաս։ Իհարկե։ Դե ուրեմն դուրս արի ու զանգի, կբացատրեմ տեղը։ Իսկ նորություն կա պապայի գործերից։ Դեռ չէ։ Լավ, հիմա գալիս եմ։ Ու ինչ որտեղ էր ընկերուհիներիս հետ իսկ դու ժամին նայել ես հա բայց ինչ է աղել ինչ որ բանից ուշացել եմ սարդ ինչ խոսելու տոնա բայց ինչ եմ արել սարդ ես քանի անգամ ասել որ դու հեռախոս ուշադիր դնաս հա քանի անգամ եմ ասել մի գոռա բայց ես չեմ գոռում բայց դու բարձր ձայնով ես խոսում հիմա ինչ նկատողություն ես անում հա ինձ նարեկ ես եկել եմ իրերիս հետևից կտանես ինձ տուն ուր ես գնում Տուն։ Ինչի՞։ Որովհետև ինչքան պետք է ձեր տանը մնա։ Բայց դու երեք դες տրամադրված չես, ի՞նչ եղավ քեզ, հա։ Ուղղակի մենք նշանված ենք ու Լսի սարկես ինչ եմ ասում, դու ոչ մի տեղ չես գնում ու մնում ես տանը։ Ես դուրս եմ գալիս գործերով ու գալիս եմ միասին պետք է խոսենք։ Հասկացա՞ր ինձ։ Բայց ոչ մի բայց, կսպասես ինձ։ Եղա՞վ։ Ինձ կասես թե ինչ ա աղել։ Որ մենք տանց ես խոսում։ Ոչ մի բան, Նարեկ։ Սառը դու ոչ մի տեղը չես գնա, կսպասես ինձ մինչև գամ ես։ Իսկ դու ուր ես գնում։ Գործերով։ Վատ են գործերը։ Չէ, շատ լավ են։ Չէ, ես լուրջ եմ հարցնում։ Ես քեզ լուրջ եմ պատասխանում, շատ լավ են։ Ամեն ինչ շատ լավ է, կսպասես ինձ։ Ինչ ա պատահել, ինչի համար եք վիճում, չենք վիճում։